Մենք փաստորեն հայտնի ճոճվող կամրջի մոտ ենք։ Այո։ Ես մի հատ էս ամբողջ հատկերա ներկայացնեմ, հին խնձորեսն է մեր առջև։ Այս ժայռերի մեջ մարդիկ ապրել են, ընդ որում մի 10 վերջին մարդը 10 Չի բնակիչ 72 թվին է։ 72 թիվը միջև այս 65 թվին։ Օ։ Ես 5 տարի ապրել եմ ստեղ։ Օ, բայց այս կամուրջը որ չկար։ 12 տարի է, նախկին որ չի եղել։ Կգնանք առաջ, որ խնդրեմ մի քիչ։ Ահա։ Նախկին կամուրջը որ չի եղել, այս կամուրջը տակի ծառը հետ գանցել են ձորերի կողմ, հիմա էլ են անցնում։ Հա, այսինքն ճանապարհ կար այն ամենայնիվ անցնելու։ Ձորերի դեմը սիրուն տներ է եղել։ Բա ջուրջ, այդտեղ չի ոնց է կարողացել։ Դե փոքր անցել են։ Հա, արվակա։ Ինձ հին նկարն է, ունեմ 30-40 թվերի իշտ էս կամ ես ֆունզոր սիրուն տներ է եղել բալկոններով բանոցարքած։ Հա, ասենք որ խենթանալու գեղեցկություն է եւ սա ուղակի չի կարելի չվայելել։ 4 եկեղեցի եղել 7% ամենամեծն է եղել Հայաստանում։ Ահա, մի քիչ կպատմեք այս գյուղի մասին։ Դե եկեք հնդե պատմեմ նկարները։ Ես ուզում եմ ես ամեն ինչը կամրջի վրա լինի։ Չէ, այստեղ խոսենք, հետո կմոտենանք։ Որպեսզի պատկերացնեք, էլի ոնց է եղել։ Կպատկերացնենք, հիմա մի փոքր պատմեք։ Դե դուք հիմա գտնվում եք հին խնձորեսկում։ Խնձորեսկը 3 կիլոմետր երկարությամբ աչուզախ կողմի բնակվել են։ Էս ափինել են ափինել։ Մարդիկ ապրել են քարանձավի տներում։ Գյուղը 3000 տարվա պատմություն ունի։ 17-րդ դարի վերջերին քարանձավների դեմը տներ են սարքել սիրուն բալկոններով բանով։ Այնտեղ նկարներում կա էլ երևում։ Դե միջով 50-ական թվերից որտեղ ափոխել են նոր գյուղը, այդ ժամանակ պետությունը մարդկանց չի օգնել, որպեսզի նոր տներ կառուցեն, դրա համար ամեն մեկ իր տունը քանդել է դիմացի մասերը, շինանյութը տեղափոխել են վերև նոր տներ սարքել, դրա համար մենակ քարանձավներն ամնացել։ Դե որոշ տներից հետո։ Հա, իրական էստեղ տներն եղան։ Հիմա հետքերը կան, որոշ։ Հա, դե որոշ տներից հետո տեսնում ենք, հա։ Մարտին գալիս են փաստորեն։ Շուտ մարտի։ Ես կամուրջը կառուցելուց հետո տուրիստները հովքե 500 պատկել, մարտի գալիս կամուրջը տեսնելու, բայց բացի կամուրջը երբ պատկությունը բանը։ Կամուրջը կառուցել ֆինանսավորելա Ժորա Ալեքսանյանը, ինքը ծնվել է ստեղ 9 տարի ապրել, հիմա ապրում է Գորիսում։ Հա։ Մինա հյուրանոց ստեռնա։ Ստեղ պետությունը ոչ մի կոպեկ չի ծախսել երբ իրամիջոցներով կամուրջ աշխատաները։ Հա։ Ստեղ 20-րդ դարի սկզբին համարյա 15000 մարդ է բնակվել, ունեցել է 4 եկեղեցի 7%։ Ամենահին եկեղեցի Խնձորեսկի ժայռափոր եկեղեցի 6-րդ դարի։ Այ աչի վրա 16-րդ դարի եկեղեցի պատեր ամնացել, դեմն էլ նշանավոր մարդկանց գերեզմանատունը, որից մեկը հենց Մխիթար Սպարապետի գերեզման, իր սիրուհի գողարի։ Ահա։ Առահետ կանման դեպք։ Եկեղեցի մեզ վերև ունեք, այն երկու պատուհան մի հատ դորա երևում, բարձր նայեք, սպիտակ ժայռի վերև, Սուրբ Թադևոս եկեղեցին։ Իսկստե ձախի վրա ամենամեծ եկեղեցին Սուրբ Հրիփսիմ են, 17-րդ դարի։ Վերջին մարդը ասում եք 70-ականների, 72 թվին։ Իսկ հանգիստ վիճակ է այստեղ կա։ Հա, այստեղ առանձնապես բան չկա։ Հա։ Շատ լավ։